Մայրա քաղաքում ամանորյատոնական միջոցառումների մեկնարկը տրվեց։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Հանրապետության հրապարակում հավաքված երևանցիների ու քաղաքի հյուրերի հետ միասին նախ դիտեց ամանորյա երաչափ գրաֆիկական շոու ծրագիրը։ Հետո հանդիսավորությամբ միացրեց Հանրապետության գլխավոր տոնածառի լույսերը։ Հիշեցնենք, որ 31 մետր բարձրությամբ տոնածառը հավաքվել է սանիտարական հետումից հետո մարզերից բերված բնական եղևնիների ու սոչիների 6000 ճյուղերով։ Տոնածառը զարդարված է 4000 խաղալիքներով ու ավելի քան 32000 լուսադիոդային լամպերով։ Ի դեպ, մայր եղևնի լույսերի միացմանը զուգահեռ լուսավորվեցին նաև մայրաքաղաքի բոլոր վարչական շրջանների տոնածառերը։ Գլխավոր ու երկրորդական փողոցներում էլ գործարկվեցին տոնական լուսավորության համակարգերը։ Իսկ Հանրապետության հրապարակում տոների մեկնարկն ազդարարող հանդեսությունն ուղեկցվեց գեղեցիկ հրավառությամբ ու տոնական համերգային ծրագրով։